Vasarom savo, da, skalbės. Nu, tas yra šito kas. Čia savo. Mi pari savo lėm čiazam varbus su pėtakan koledžiom. Žamana kuzume jie kiš dar. Eto, kai nacį caro įsian, ar ten var, kad ekan kelčiom savo čvartoj. Kuzumės kisat nacį. Pokr žamanak, Եվոր վեց տարեկան էի, շատ էի երաշխության մետ կավված, մայրիկս որոշեց, որ ինստա դաշնամուրի, մի քանի դասան գնացել դաշնամուրի, որտով գնում էի դաշնամուրի, նստում էի լուսամուտից դուրս նայում էի, ուշկումուտից դուրսներ, ճիշտ է, մի ականջս երաշխությունն էր, բայց մեր ուշկսել ավելի շատ դուրսներ, որտով իմ տարեկանները դրսում խաղում էին, իսկ ես ներսում դաշնամուրի եկան կարծություն ունենա։ Ձեր չեք համարում ու ինչ։ Իդու բրանենք նարան չէ, ես ավելի շատ ընձանմարում եմ երաժշտասեր։ Բայց չեք ընտացան, որ փորձն ավելի կարևոր է քան։ Իհարկե, փորձն ավելի կարևոր է, բայց կարծության հիմքի վրա իմ կարծիքով փորձը ավելի ճիշտ է, բայց այսպես պարագայում չեմ կարծում, որ ես երաժիշտ պետք է համարվում, ավելի շատ երաժշտասեր, որտով սերը երաժշտության հանդեպ, որ մեծ ալինում, արդեն ինքը պտող է տալիս էլ է, սերը պարակ։ Քանի ստեղծագործություն ունեք։ Չէ, չեմ իշի։ Մատովար։ Չեմ կարա հանկեղծ պատասխանել։ Ունեմ շատ լավ ընկերներ, ովքեր որ աջակցում են, երբ որ մի ինչ-որ իդեա է գալիս, մենակով շատ դժվար է այդ ամեն ինչ իրականացնել, շատ մի քանի կտոր պետք ունես, ես դեպքում իմ գեները շատ եմ ակնում ես, ինչ ուտան մեր որ բարձրածայնում են, բոլորը հավաքվում են, ինչա պետք ես անենք են ունենք ու այդ իդեաները իրականացնել համար իմ ստեղծագործական խումբ ենց իմ ընկերներն են, ասպես կարող ես։ Որպես անուն դու հետրո ստուդիո 2007 թվականից։ Բայց մինչ այդ մի փոքր տենց շատ դժվարությամբ իմ աշխատանքով, մի բան որ եմ եղել տենց աշխատանքով եմ գումարով, առաջին համակարգիչը, առաջին սինթեզատորը սնելով, մի անգին ստեղծելով, որ իմ գործերն ավելի շատ անեմ։ Անվանել ենք դու այդ ռոքից, այնտեղ սովորում ենք 4-ից 18 տարիքային երեխաները։ Դու այդ ռոքիցում սաները փոփոխական են, որտեղ տարիքային այն կգրեգամ 18 տարիքան պետք է ստիպված գնել եքի խմբը, դրա համար այդ իսկ պատճառով ինքը փոփոխվում է միշտ կազմը, կարելի է եղել է 100 աշակերտ ենք ունեցել, եղել է 60 աշակերտ ենք ունեցել, ըստ արդեն ժամանակի։ Դուետրոքից դրո ստուդիոն ինքը շատ մեծ հնարավորություն է տալիս երեխաներին ունենալ երգ նոր, ունենալ տեսահոլովակ, ու հետ ամեն ինչ արումա դու հետրո ստուդիոյի ովանում ներքո, այն երեխաներ, ովքեր որ շատ դժվարությամբ այդ ամեն ինչ ինքը հասնան շատ տարիներ հետո, իրենք արդեն իսկ այդ փորձը ձեռքը բերում են դպրոցում, բացի այդ իրանց հետ աշխատում են մասնագետներ, ովքեր ու անցնում են դպրոցում վոկալ, ոճաբանություն, սոլֆեջո, արվեստի պատմություն։ Նկարել շատ եմ սիրել, բայց երբեք չեմ կարողացել նկարել։ Ինձ որ մի երկու տարի առաջ ասում էին մեր մարդ նկարի, նկարում էի քիթ բերան կլեր շրջան, ես ինձ խաչիկ։ Դրանից ավել ես չէի կարողում նկարել։ Չգիտեմ ինչ ստացվեց, մի օր մի քանի գիշեր արթնացա, տենց տպավորություն էր, մի ուրիշ ձևի տպավորություն էր, ձեռքերս ինձ երկարել էր ինչ-որ ինձ բանել, չգիտեմ ինչ էր դա, հիմա չեմ ուզում դրա մասին խոսալ, ու այդ օրվանից մոտս ինչ-որ բան առաջացավ, ցանկություն
մտա գրախանութ, վերցրեցի մի հատ մատիտ ու մի սքեչբուք։ Ամենաշատը սիրեցի հենց յուղաներկը, կտավը։ Առաջին նկարս, որը որ չեմ ավարտել ես նկարն, որի վրա սովորել եմ նկարել։ Մնացածը դեստեղ նկարների քիչն է մնացել, որովհետև ով որ նկարն ուզում է նվիրում է, ես չեմ պահանում այդ նկար, որ շատ նկարը լինում չեմ նկարում։ Կարամ ես հետո շատ գործ ունենամ, շատ տեղ ունենամ գնալու, բայց սենց մի հատ բան սկսում, որ մենակ կտավի միջոցով պիտի անեմ։ Ես վերցնեմ ու բան ստացվում, կամ չի ստացվում լինում, շնչում եմ նորից վրայից ուրիշ բան ուտել է։ Ինչ-որ մնացել է սրանք են, վերջին նկարածից նկարը է, իմ կարծիքով այս նկարի մեջ կա բան, ամեն ինչ թքածում։ Ամենակ այս նկարը, ինքը շատերը չեմ տեսնում, ճիշտ։ Ինքը տեսնում է, ինչ։ Մի հատ տղայա, որտեղ կարծիք։ Որովհետև ասեմ խնդիրն ինչ հիմնավոր չեմ տեսնում ու համարը բոլորի մոտ նկատելի։ Բոլորը չգիտես ինչի, ինֆորմացիան հենց սպիտակի մեջ ենք տեսնում։ Դա լավ է դիտականը։ Բայց սպիտակը ինֆորմացիա չէ, սպիտակը տարածությունն է, ինֆորմացիան սենատարի սերը։ Ինքը դա է։ Իրանց որ չխնամ ես մի անգամից չորանում։ Կարամ գործը մի քիչ ուշանեմ, շատ բաներ կարամ հետո անեմ, կտավ ուշ նկարեմ, բայց բույսը ճիշտ ժամանակին պետք է խնամես, մի քիչ ուշադրություն ա պետք իրենց, որ իրանք քեզ լավ էներգետան։ Տնական ամենաս, տնց ինչ-որ ինքնել դաժե տնած ծակը կարել է։ Մի քանի ամիսաճիշն ասաց, որ պատրաստում եմ։ Մեր սիրտը շատ, մեր չէ մի քանի օր իրար հետևից սիրտը շատ խնձոր ուզեց, չիր, ու ձմեր էր, մի քանի անգամ մտա հագնեցի հակերա, միջև որ սեմեջքի նման ու դում ես էլի, ու այդ ժամանակ ինձ Ղարաբաղից կարելոք էին ուղարկել, յաշիկով, մեծ յաշիկով, մեքենայից հետներ, քանի որ ինքը պետք է հասներ, ու ձմեր էր ծուղտ էր, ես մեկնայի մեջ էի տողում, որ ինքը գիշեր ու ծրտը հարվեր, առավոտը անում էի մեջի համովները տենց ու այդ ժամանակ հասկացա, որ իրան եթե ես հիմա մի բան չմտացեմ, ինքը կպչանա, ու այդ ժամանակ մտքիս եկա, բայց դեմ հատ փորձ եմ տնամ են չերեր եմ, որ տենց մաման անում կարելոքի չերը պատկերացեք շատ ուտակրքիր չիր դարձա ու տնց դե չկարդերությունը, մի անգամը սկերել ենք կնացիլ է։ Ուտայի սկսեց էքսպերիմենտները տարբեր մրքիրից, թե որ ինչ տիպի չիր կստացվի։ Սա ենչերերին կլինիկի մի հատ օգտվեք, կլինիկի չիր ավդրեք, չիր շատ ոտանքիքիր, տեսքն էլ այդ ոտանքիքիր էլ, ու ոչ մի հավելումներ չկասկցեն չստությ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  այլևս գետնախնձորի սեզոն չի, ես ժամանակի եմ այսքան կարվացել եմ անվարել։ Հոտը նավնա, պալիեզնը, օգտակարա, լիմոններն է հետաքրքրել։ Սրանք, օրինակ լիմոնները շատ չայի մեջ շատ լավ օգտագործվում ասեն, սրանից մի հատ գցում էր չայի մեջ, շատ լավ արոմատատալի է, այն լիմոնի կարելի ասես չես էլ տարբեր ինչ, չես էլ ասկան հապշիրանի։ Ու հինգերորդ օրը կտել եմ,
գրկերքերով ինքը իմ ուզածը կստանա։ Ճիշտն ասած չեմ փորձարկել, որովհետև չէին կարա այսքան գրքը խփենք, հետո ասենք լավ չի պատվում։ Բայց ես համոզված եմ, որ գրքերով շատ լավ ավել, իմ ուզած կստանա մնելու, ու ստացանք։ Հիմա ստեղ ձայնը ճիշտ ձայնը գոստացված է, ու պլյուս դրան ինքը գրացիվ է։ Ինքը պետք է աղային ու դրանից հետո չի գիտեմ ինչ ստանեն, այսինքն պետք է ոչնչացվել ես գրքերը։ Հիմա ճիշտ է, գրքերը ամբողջությամբ պահպանվել են, ընդամենը կազմի հետևի մասով ես կուզել եմ տածել, այսինքն եթե վաղը ինչ-որ մեկ ուզենա ցանկացած այդտեղից կարդա, ես կպոկեմ կտամիլեմ, հիմա թո կազմը կեշտ նում, բայց մեջ որ ու գրքերը շատ առողջ են, շատ թարմ գրքեր են, այսինքն հին գրքեր չեն, նոր գրքեր են, ես կարծում եմ, որ ամեն ինչի մեջ պետք է սեր լինի։ Երաշխության մեջ, գործիդ մեջ, եթե դու սիրում ես քո անկյունը, քո երաշխությունը, արդյունքը տալիս է, իրապտողը տալիս է։ Հիմա կտավների մեջ դրած է սեր, սիրով է նկարած, բայց բոլոր կտավները նկարվել է երաշխության ներքո։ Ոչ մի նկար առանց երաշխության չի նկարվում։ Այս գրքերը նույնձև երաշխության ներքո է խփվել։ Բույսերը, որ տեսնեք սենց առողջ տեսք ունեն, իրանք օրվա մեծ մասը երաշխություն են լսում, քան ջուր խմում։ Ու սիրով առած երաշխություն։